Անուն օր եւ որդու եւ օգուի սրբու ամեն Այսօր շատ հետաքրքիր եւ շատ դիպուկ հատվածներից մեկն է Սուրբ Գրային, որ մենք միասին ընթերցելու ենք եւ նաեւ այդ ամբողջ պատգամի միջից տերունական փորձենք հասկանալ մեր կյանքի ողջ բովանդակությունը եւ ուղղությունը։ Մեզ պատմում է Մարկոս Ավետարանիչը մի դեպքի մասին, երբ ասում է Հիսուս Կափառնայում քաղաքում գտնվում էր տան մեջ եւ քարոզում էր Աստծո խոսքը, եւ եկան նրա մոտ բերելով մի անդամալույցի, 4 հոգիներ անդամալույց բերեցին իր մոտ, եւ տեղ չկար, ժողովուրդը շատ էր, խցկված էին, ամբողջ հավաքված էին իր վրա, իրենց իրար վրա, եւ տեղ չկար ասում է տան մեջ, եւ ընդհանրապես մութ գործելու տեղ չկար, եւ այս 4 հոգիները որոշեցին, որ այդ անդամալույցին տանիքը բացելով առաստաղից իջեցնեն, եւ իջեցրին, եւ ոչ մի բառ չասացին։ Գոնե մեզ Ավետարանիչը չի նշում, թե ինչ խոսեցին։ Եվ պարզ ասում է, Հիսուս տեսնելով նրանց հավատքը, առանց խոսքի ասաց, «Որդյակ, թող քո մեղքերը քեզ ներված լինեն»։ Թվում էր, թե շատ լավ է ամեն ինչ, որովհետև առանց որևէ արտահայտության զուտ այդպես ձգտումի շարժումի մեջ բարիք էր գործվել մի մարդու, որ անդամալույց էր, մեղքերը ներելու։ Բայց ասում է, այդտեղ հավաքված մարդիկ, փարիսեցիները, սկսեցին քրթմնջալ եւ ինչ որ ձևով էլ նաեւ բարկանալ, քանի որ իրենք օրենքի պաշտպաններն էին, ասելով, որ սա ով է, որ իրեն Աստծու տեղը դրել եւ մարդկանց մեղքերն է ներում։ Եվ հարց տվեցին Հիսուսին, ասացին, «Դու ով ես, որ այդպիսի քայլ ես անում»։ Հավանաբար բարձրաձայնելով եւ այդ խոսքը Հիսուս ասում է, իմացավ իր հոգում, ուղակի երկխոսություն չեղավ, բարձրաձայն խոսում էին կամ քրտմնջում էին, բայց Հիսուս ասում է, իմացավ իր հոգում, թե ինչ տեղի ունեցավ, եւ դարձավ նրանց ասեց, «Ավելի հեշտ է, որ ես ասեմ, վերցրու մահիճդ եւ գնա, թե ասեմ, մեղքերդ ներված են»։ Եվ հետեւաբար, որպեսզի դուք ամբողջությամբ պատկերացնեք, թե ով եմ ես, հիմա ասում եմ այս անդամալույցին, առ մահիճդ, վեր կաց եւ գնա»։ Եվ այդպես էլ ասում է, տեղի ունեցավ, եւ փառք էին տալիս Աստծուն եւ ասում, որ այսպիսի բան երբեք չենք տեսել։ Նախ առաջինը, որ այդ նկարագրված իրավիճակի մեջ մենք տեսնում ենք Հիսուսին սպասելուց կամ շարժում չունենալուց եւ մարդկանց, ինչպես ասում է Ավետարանիչը, Աստծո խոսքը քարոզելուց։ Երկրորդ, տեսնում ենք այդ շարժումը ամբողջ, երբ մարդիկ 4 հոգիներ նշելով, ճանապարհ փնտրելով ամբողջ այդ ճանապարհի մեջ, հակառակ բոլոր տեսակի դժվարությունների եւ խցանումների, հասան Աստծո մոտ, հասան Հիսուսի մոտ, որովհետեւ ձգտումը շատ մեծ էր, ցանկությունը շատ մեծ էր այդ բուժումը ստանալու իրենց ընկերոջ համար։ Չի խոսում ոչ այդ անդամալույցի հավատքի մասին, ոչ Հիսուսի եւ այդ մարդկանց խոսակցության մասին, ոչ մի բան, միայն նշելով, որ տեսավ նրանց հավատքը, եւ ոչ թե անդամալույցի հավատքը։
տեսավ նրանց հավատքը, ինչպիսի ջանք էին անում բերելու եւ հասնելու տեղ։ Մի գուցե նույն հավատքի մեջ էր նաեւ անդամալույծը, բայց դրա մասին մենք այդ վարքյանին տեղակ չենք։ Երկու գործողությունը տեղի ունեն։ Առաջինը, Հիսուս շատ լավ գիտեր, թե ինչ է անհրաժեշտ այդ մարդուն, ինչու են բերել այդ մարդուն։ Բերել են ֆիզիկական բուժումը ստանալու համար, բուժվելու։ Բայց առաջին քայլը այդպես չարեց։ Այլ ասաց, քո մեղքերը քեզ ներված են։ Եվ դրանից հետո տեղի ունեցավ ֆիզիկական բուժումը։ Անկախ նրանից, թե ով խթանեց դա, ինչպես տեղի ունեցավ, ինչ ճանապարհով հասավ այդ հանգրվանին, բացարձակ այս պահին նշանակություն չունի, թե ինչու այդ կուսակցական խորհուրդը նախանձեց կամ փորձեց փորձության մատնել եւ այլն, բացարձակ այս պահին դերակատարություն չունի։ Դա միայն միջոց էր բացահայտելու այն քայլերը, որ կատարում է, կատարեց եւ կատարում է Աստված, եւ այսօր էլ նույնն է, ոչ մի բանով տարբեր չէ։ Մենք դեռ հոգեոր բժշկությունը, փոփոխությունը, ազդեցությունը մեր կյանքի հոգևոր իմաստով փնտրտուքի ճանապարհը չընկած, փորձում ենք գտնել մեր ֆիզիկական, մեր կենցաղային բուժումներն ու կարիքները լուծելու ճանապարհը։ Դարձյալ երկու բան կա այստեղ։ Առաջինը, որ խումբն էր, որ ներկայացավ Հիսուսին, այդ չորս հոգիներն էին, որոնք այդքան սեր և ջանք ունեին իրենց ընկերոջ կամ եղբոր համար, և իրենք էր, որ առաջնորդեցին այդ մարդուն բժշկության։ Սա մենք նորից պետք է շեշտենք, համայնքային կյանքի, համայնքի ուժը և կարողությունը և ամբողջ էությունն ու բովանդակությունը, որ համայնքով և համայնքի մեջ է մարդը կարողանում ինքնա դրսևորվել և գտնել այն պաշտպանվածությունը և միևնույն ժամանակ լիարժեք ինքն իրեն ճանաչողությունը, ուրիշ կերպ անհատապես չի լինում։ Այդ մարդը անդամալույծ էր ինքն իրենով և չէր կարող շարժվել և կարիքն ուներ մարդկանց, ովքեր կբարձրացնեին, կտանեին և դեռ բավարար չի տանել, առաստաղից էլ քիչեցնեին վար։ Սա է համայնքի խորհուրդը, որ ինչպես անցյալ կիրակի նշեցի, այսօրվա աշխարը հենց սրա դեմը պայքարում, հենց այս խորհուրդի դեմը պայքարում։ Մեզ պատկերում է ավետարանը իր ամբողջ բնութագրով, թե ինչպիսի բարիք է գործում համայնքի մեջ ապրելը, համայնքի մեջ առանց ինքն իրեն կորցնելու ապրելը, առանց ինքնա դրսևորումը, առանց իր ինքնուրույն նկարագիրը, մարդկային արժեքը կորցնելու ապրելը։ Սա կարևոր հայտարարություն է 21-րդ դարի համար, որովհետև մենք տեսնում ենք մարդկանց մեկուսացումը, առանձնացումը, մեկը մյուսից հեռացումը։ Դրանք կլինեն մեր սովորական կյանքում, թե կենցաղում, թե համացանցերում, սոցիալական կայքերում։ Այո, այսօր մարդու մեկուսացման ժամանակն է։ Եվ մենք այս եկեղեցին, այս համայնքը կոչված է այդ ինքնամեկուսացումը վերացնելուն, կամ գոնե այդ պաշտպանություն ունենալու, որպեսզի այնտեղ չթափանցի, այստեղ չթափանցի այդ ախտը։ 20-րդ դարում հայտարարում էին, որ 20-րդ դարը Աստծո սպանության ժամանակն է։ Այդպես չեղավ և այդպես չի լինելու։ Բայց 21-րդ դարը
վստահաբար մարդու ինքնասպանության ժամանակն է։ Վստահաբար մարդու ինքնասպանության ժամանակն է։ Ամբողջ գաղափարաբանությունը ստեղծելու նոր մարդ, տեխնոլոգիապես զինված մարդ, բոլոր տեսակի տեխնոկրատական չափանիշներն ունեցող մարդ, զրկելով մարդուն մարդ լինելու էությունից, տեխնոլոգիական զարգացումը թող սխալ չթվա, մարդուն մարդ չի դարձնելու, լավագույն դեպքում մարդուն մի գուցե որոշակի իմաստով կյանքի բարելավ պայմաններ ապահովի, բայց դա չի բնորոշելու իր մարդ լինելը։ Երկրորդ, երբեք եկեղեցին դեմ չէ տեխնոլոգիական զարգացումներին, հակառակը, որքան զարգանում է գիտությունը, որքան զարգանում է տեխնոլոգիան, այնքան փաստվում է Աստծո գոյությունը, Աստծո ներկայությունը, Աստծո մասին եղած մեր խոսքի ճշմարտացիությունը։ Այդ գիտության եւ հավատքի միջև, կարգի միջև բացարձակ բախում գոյություն չունի։ Մեկը ձգտում է դեպի արարչագործությունը, դա գիտությունն է, մյուսը ձգտում է դեպի արարիչը, դա հավատքն է։ Եվ այստեղ ոչ թե բախում գոյություն ունի, այլ լրացում։ Եվ այդ գիտության եւ հավատքի կատարյալ միությունն է ստեղծում մարդուն, ոչ թե գիտության միայն ներկայությունը, որը ողբերգության ժամին մարդու դառնում է ոչինչ, անլուծելի է դառնում մարդու ողբերգությունը գիտության ճանապարհով, հենց օրինակ մահվան դիմաց։ Եվ այս պատճառով մարդը կարիքն ունի, միշտ ասել ենք, մարդը կարիքն ունի ինքնաճանաչողության։ Այդ ինքնաճանաչողությունն էլ չի լինի, եթե դիմացինի միջոցով չլինի։ Գերմանական դպրոցում կար «I and thou», ես եւ դու, այս մեծ տեսությունը, դու եւ ես, ես եւ դու, առանց իմ եսի քո դուն գոյություն չունի, եւ նույնը առանց քո դուի իմ եսը գոյություն չունի։ Այս ամբողջ տեսությունն ու գաղափարաբանությունն է։ Եվ այսօր, երբ մենք փորձում ենք, կարծելով, որ ամենամեծն ենք կատարելու տեխնիկական զինվածությամբ պատրաստելու ինչ-որ էակ, այն կարող է վերածվել շատ պարզ ռոբոտի, որը չունի ոչ զգացմունք, ոչ որևէ տեսակի հարաբերություն, որը կառավարելի է ամեն ձևով, չունի ոչ դիմագիծ, ոչ նկարագիր, ոչ ինքնություն, ոչ մի բան չունի, այլ պարզ ապրում է այն թելադրանքով, ինչպես որ կթելադրի իրեն ստեղծողը, առանց որևէ զգացմունքի։ Մարդիկ, որևէ մեկը կարող է ապրել առանց զգացումի, առանց զգացումի մարդու հանդեպ, առանց սիրո ապրումի, առանց նույնիսկ ատելության ապրումի, առանց այն բոլոր հարաբերությունների, որ մարդկանց միջև այս համայնքի կյանքում հաստատված են, կարող է մարդը այդպես ապրել։ Ընտանիքում հնարավոր է այդպես ապրել։ Սա երբեք թերագնահատումը չէ ոչ գիտության, ոչ էլ գիտական նվաճումների, ոչ էլ տեխնոլոգիական այս մեծ առաջընթացի, որը դարձյալ աստվածային շնոր է, որովհետև տրված է մարդու բանականության միջոցով, եւ այդ բանականության կայծը աստվածային կայծը։ Անսահման հնարավորություն ունի մարդը իր կյանքում նվաճումներ կատարելու գիտության մեջ, բայց չկորցնելով իր մարդկությունը եւ իր մարդկության միջոցով իր ստեղծողի իրականությունը եւ ճշմարտությունը։ Այլապես մենք գդաթարենք
ինչպես ասացի, մարդ լինելու ճշմարտությունից, էությունից։ Եվ այդ պատկերը մեր այս Սուրբ գրային հատվածը մեզ խոսում է հենց այդ համայնքի ուժի մասին, հավատքի մասին, խոսում է այդ համայնքի ձեռքբերումների մասին, միասին գործելու մասին, միասին ճանապարհները նվաճելու մասին, այդ համայնքի հավատքի ճանապարհով դեպի Աստված գնալու ճանապարհի մեջ միմյանց աջակցելու մասին։ Անհատական վկայությունը շատ լավ բան է, բայց մեկը մյուսին քաջալերելով են, որ կարողանում են այդ վկայությունը նաև կյանքի վերածել։ Եվ Աստված նայեց առանց խոսելու այդ մարդկանց հավատքին, ինչպես այսօր է նայում այս մարդկանց հավատքին, մեր հավատքին, առանց խոսելու, առանց որևէ գործողության, լուր նայում է մեր հավատքին, լուր նայում է մեր գործերին և ըստ այդմ գնահատում դրանք։ Առևտուր չի անում մեզ հետ և չի էլ անելու, ոչ ոք չի կարող խաբել թե իրեն, թե Աստծուն։ Եվ մարդ ինքը իրեն գիտի, իր բոլոր թերություններով, մեղքերով, անցանքներով, պակասություններով, առավելություններով, ամենաճիշտը և ամենախորը մարդը ինքն իրեն է ճանաչում։ Եվ ինքն իրեն չի կարող խաբել, ինչ էլ որ անի, ինչպես էլ որ ուզենա ներկայանալ, չի կարող խաբել։ Եվ եթե ինքն իրեն չի կարող խաբել, ինչպես կարող է խաբել կամ առևտուր անել Աստծո հետ, հնարավոր չի։ Ով կարող է ինքն իրեն չճանաչել, իր առանձնության մեջ ամեն մարդ, իր ազնվության, հայելու մեջ նայելով կամ չնայելով, իր հոգու հայելու մեջ նայելով, արդյոք կպատկերացնի, որ ինքը ամենա արդարնը, այդպես ինքն իր հետ խոսելուց, ամենա ճիշտն վարվում, ամենա ամենանը, եթե այդպես բնութագրեց ինքն իրեն իր առանձնության մեջ, ուրեմն հանրային կյանքում այդ մարդուց սպասելիքներ գոյություն չունեն, բացարձակ։ Եվ եթե ինքը իր առանձնության մեջ իր հետ ազնիվ գտնվեց և չկարողացավ ինքն իրեն խաբել, ուրեմն ոչ Աստծուն, ոչ էլ մարդկանց կկարողանա խաբել և ցանկությունը կունենա խաբելու։ Եվ այդպիսի մարդն է, որ համայնքի կյանքում դերակատարությունն և ստեղծում է համայնքը, այն համայնքը, որը կոչված է Աստվածային խոսքը լսելու և փոխանցելու, ոչ միայն ներսում միմյանց միջև, այլև այդ համայնքից դուրս դեպի աշխարը։ Եվ այդ սնունդը ստանալով, այն հաղորդությամբ, այն կերակուրով, որը հաստատվել է դարձյալ մեր տիրոջ կողմից։ Երկրորդ պարագան, առանց հոգևոր բժշկության գոյություն չունի մարմնավոր բժշկություն։ Մարմնավոր ես ի նկատի չունեմ միայն ֆիզիկական մեր տկարությունների բժշկությունը միայն, մարմնավոր ի նկատի ունեմ մեր ամբողջ կյանքը իր բոլոր հարաբերություններով, բոլոր, թե մեր հիվանդություններով զանազան տեսակի և թե մեր այն հիվանդություններով, որոնցով մենք կապանքված շատ հաճախ գործում ենք մեր հարաբերությունների մեջ և գործադրում ենք դրան, մեր բոլոր տեսակի եսասիրության պատրանքներով, մարդկանց կյանքը ձախողելու պատրանքներով, վնասելու, չարություն անելու, բամբասելու, երբ մեր լեզուները մեր մտքերից առաջ են այլևս, որոշելու, որ իրենք իրավունք ունեն ուրիշի կյանքի մեջ որոշակին մասնակցություն ունենալու և
կարևոր մասնակցություն ունենա, որի կարիքը ոչ մեկ չի զգում։ Եվ ոչ ոք էլ չի հրավիրել իրենց կյանքում մասնակից լինելու, բայց իր ցանկությունը այնտեղ մուտ գործելու։ Եվ նաև հերոսանալու մի տեղում, որի բացարձակ անհրաժեշտությունը չկա, փորձելու փրկել մեկին, որը փրկության կարիքը չունի։ Եվ այսպես, պարտադրելու մի խոսքով ինքն իրեն իր բոլոր կապանքներով, աշխարհային կապանքներով ուրիշի կյանքում եւ փչացնելով թե իր կյանքը, թե ուրիշի կյանքը։ Հետեւաբար այստեղ միայն ֆիզիկական անդամալուծության մասին չի խոսում Հիսուս, այլ դրա միջից մեր հոգեվոր, բարոյական, այդ ֆիզիկական հարաբերությունների անդամալուծության մասին է խոսում։ Եվ այսպես է վեր կաց, վերցրու մահիճդ եւ գնա եւ քայլիր։ Առաջինը թող մեղ ներված լինեն քո մեղքերը, եւ դրան նոր հաջորդող վերցրու մահիճդ եւ քայլիր։ Եվ առանց հոգեվոր փոփոխության, առանց հավատքի ջերմության, առանց ինքնաքննության ոչ ոք չի կարող իր մահիճը վերցնել եւ քայլել։ Բացարձակ չի կարող այն մահիճը, որի ստեղծողն է ինքը, որի մեջ ինքը գտնվում է, չի կարող։ Ինչ աստիճանի ու կարգի ուզում է լինի այդ մարդը, ինչպիսի հնարավորություններ ուզում է ունենալ, եւ վայ եթե հանրային կյանքի պատասխանատվություն ունեցավ լայն իմաստով, կձախողի եւ իրեն, եւ այդ հանրային կյանքը, որովհետեւ այդ փոփոխությունը երջանիկ, այդ ներքին հոգևոր փոփոխությունը ազնիվ կերպով չի կատարել ինքը եւ չի կատարվել եւ չի ստացել աստվածային հպումը։ Եվ եթե ինքն իր համար չի արել դա, ուրիշի համար չի կարողանա։ Եվ այսպես Հիսուս պատգամը ուղղեց բոլոր նրանց, ովքեր այդ ժամանակվա հեղինակություններն էին կամ գոնե հասարակական կյանքում որոշակի դերակատարությունն էին, օրենքի պաշտպաններն էին, եւ ուղեց պատգամը նրանց ասելով, որ ահավասիկ սա է ճշմարտությունը. նախ ձեր մեղքերի թողություն, եթե կհայցեք, եւ ապա նոր կկարողանաք ճանապարհ ընկնել եւ գնալ։ Մի փորձեք ճանապարհ ընկնել առանց անդրադառնալու ձեր մեղքերին եւ հանցանքներին, առանց այդ ներումը եւ թողությունը, առանց այդ հաշտությունը ունենալու չեք կարող ճանապարհ ընկնել։ Այդ ճանապարհը միգուցե ընկնեք, բայց չեք հասնի այնտեղը, որի նպատակը նույնիսկ դուք չգիտեք թե որտեղն է։ Հակառակ ուղությամբ կգնաք եւ կվերջանաք մի այնպիսի վայրում, որը ձեզ համար ցանկալի չէ։ Հետևաբար նախ հոգևոր բժշկությունը պետք։ Մեր մտքերին, մեր հոգիներին, մեր հարաբերություններին, բոլոր առումներով, եւ հատկապես այս օրերին, հատկապես այս օրերին, մեր միջավայրում, մեր շրջապատում, մեր երկրում, նրա սահմաններից դուրս, եւ ապա ֆիզիկական, եւ մեր կյանքում բոլոր առումներով, եթե այդ բժշկությունը, հոգևոր զգացողությունը եւ դրա բժշկությունը չեղավ, որևէ ձևով, ոչ տեխնոլոգիան, ոչ տնտեսությունը, ոչ այլ հարակից գաղափարներ, երևույթներ կարող են օգտակար լինել մարդուն, նրանք ժամանակավոր իմաստով ինչ որ բաներ կհայթայթեն մարդու համար, եւ թող ներվի ասելու, որ նույնիսկ առանց այդ հոգու մարդուն կդարձնեն կենթանակերպ արարած, եւ երբեք իր բարձրագույն արժեքը երբեք չեն տա մարդուն, եւ այդ հոգեվոր բժշկության եւ հոգեվոր ամրության միջից է, որ եւ տնտեսությունը, եւ տեխնոլոգիական զարգացումը, եւ կրթությունը, եւ դաստիարակությունը, եւ մնացած այլ բաներ, եւ առողջությունը, առողջապահությունը, եւ դատարանը, եւ իրավական համակարգը
ամեն ինչ մեր կյանքում եթե չունեցան այդ հոգևոր բովանդակությունը զրկված կլինեն եւ այդ հոգևոր բովանդակությունը բովանդակությամբ է որ կկարողանան վերելնել եւ քայլել Սրա մասին այսօր մեզ խոսում Հիսուս ուրիշ ոչ մի բանի մասին Նախ ձեր սրտերը քննեք, ձեր հավատքի ճանաչողությունն ունեցեք, ձեր հոգևոր արժեքները գիտակցեք, ինքնաճանաչողությունն ունեցեք այդպիսով, թողությունը կստանաք եւ կվայելեք նաեւ կյանքի ամբողջական առողջությունը։ Հակառակը տեղի չի ունենա։ Հակառակը երբեք ճիշտ չի լինի։ Ես մաղթում եմ, որ դուք Մնաք այս համայնքի սրտի մեջ, այս համայնքի զորության մեջ, մեկս մյուսի բերը վերցնելու ցանկության մեջ, իրար ճանաչելու մեջ եւ իրար ճանաչելուց նաեւ ինքներս մեզ ճանաչելու մեջ, դեպի Աստված ընթանալու բոլոր ճանապարհների արգելքները հաղթահարելու ձգտումի մեջ եւ իրապես ստանալու այն թողությունը եւ ներումը որը մեզ պատճառ կդառնա մեր կյանքի ֆիզիկական առողջության։ Դա կլինի մարմնական առողջությունը, թե մեր հարաբերությունների առողջությունը։ Ամփոփելով ուզում եմ ասել, որ պատարագի վերջին մենք հոգեհանգստյան աղոթք ենք անելու վերջերս Լիբանանում տեղի ունեցած ահռելի այդ սարսափելի դեպքի առիթով զոհված ժողովրդի կորուստների համար իրենց հոգիների խաղաղության համար ովքեր այդ ժամին այդ վարկյանին գտնվում էին այդ վայրում իրենց սովորական կյանքի մեջ եւ այդ ողբերգության պատճառով զրկվեցին կյանքերից կամ վիրավորվեցին եւ նաեւ ծանր կացությունը տիրում այսօր Բեյրութ քաղաքում եթե ոչ ամբողջ Լիբանանում մարդիկ զրկվել են կյանքից բազմաթիվ վիրավորներ են բոլոր միջոցները տնտեսական սպառված են ծանր պարենային եւ այլն սղության մեջ են գտնվում կենցաղային պայմանները սարսափելի են դարձել տնտեսական պայմանները սարսափելի են դարձել եւ մարդկանց կյանքը ամբողջությամբ խախտվել է եւ ահա վասիկ որ գիտությունը չի կարողանում օգնել մարդկանց այլ մարդկային սիրտը եւ հոգին եւ հավատքն է որ այսօր հասնում է Բեյրութ հասնում է Լիբանան եւ այդպիսով տակացնում թե մարդկանց սրտերը եւ թե ձեռք մեկնում օգնության համար մարդկանց կյանքը բարելավելու Ոչինչ այլ ոչինչ երբեք չի կարող օգնել մարդկանց այդ ողբերգության ժամին, քան թե մարդը, որը Աստծո ստեղծագործությունն է եւ հետեւաբար Աստված ինքը։ Խաղաղություն բոլորիդ, Աստված օրհնի ձեր կյանքերը։